Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում է ABC լուրերի գլխավոր թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Վրաստանը վերջին հրաժեշտն է տալիս Իլիա II-ին, վեհափառ հայրապետը չի մեկնի Թբիլիսի։ Փոխադարձ մեղադրանքներ, Փաշինյանը ընդդիմությանը մեղադրում է պատերազմի վտանգ ստեղծելու համար, իսկ ընդդիմությունը վախի մթնոլորտ ստեղծելու համար։ Կարտոֆիլ, երաժշտություն և մարզային այցելություն, իշխանականների ուրախ ավտոբուսը այս անգամ ուղևորվել է Գեղարքունիք։ Իրանը պատրաստ է բացել նեղուցը ճապոնական նավերի համար, ինչ պայմաններ է պարտադրում Թեհրանը։ Նոր հարվածի վտանգ տարածաշրջանում, ինչ է կանխատեսում Իրանագետը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը չի մասնակցի համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ի հուղարկավորությանը, հայտնել է կաթողիկոսի փաստաբան Արա Զոհրաբյանը։ Նրա խոսքով վրաց ուղղափառ եկեղեցին Գարեգին II-ին պաշտոնապես հրավիրել էր մասնակցելու հոգեհանգստի արարողությանն ու պատարագին։ Փաստաբանը նշել է, որ կաթողիկոսի արտերկիր մեկնելու թույլտվության համար միջնորդություն է ներկայացրել քննիչին, սակայն այն մերժվել է։ Զոհրաբյանի խոսքով նման որոշումը ոչ միայն անհիմն է, այլ նաև կարող է վնասել Հայաստանի հեղինակությանը։ Եղբայրական ժողովրդի այս մեծագույն վշտի պահին պատշաճ էր, որ ամենայն հայոց կաթողիկոսը մասնակցի տեղի ունենալիք արարողություններին։ Անհրաժեշտություն էր առաջացել Գարեգին B-ին թույլատրել մի քանի օրով մեկնելու Հայաստանից դուրս, Վրաստան։ Այս կապակցությամբ միջնորդություն էի ներկայացրել քննիչին։ Այսօր ստացա քննիչի որոշումը միջնորդությունը մերժելու վերաբերյալ։ Իլիա II-ի հոգեհանգստի արարողությունը տեղի է ունենում Թբիլիսիի Սամեբա տաճարում։ Պատրիարքը մահացել է մարտի 17-ին, նրան կուղարկավորեն Սիոնի տաճարում։ Մինչ տարածաշրջանում խոսվում է խաղաղության մասին, փորձագետները հիշեցնում են մի դեպք, որը նրանց գնահատմամբ ցույց է տալիս Ադրբեջանի պետական քաղաքականության իրական դեպքը։ Խաղաղության մասին խոսող Ադրբեջանը վաղուց իր քաղաքականության մեջ դրել է հային սպանողին հերոսացնելու գաղափարը։ Ամեն ինչ սկսվել է 2004 թվականին, երբ ՆԱՏՕ-ի ուսումնական ծրագրի շրջանակում Հունգարիայում ադրբեջանցի սպա Ռամիլ Սաֆարովը կացնով սպանել է քնած հայ սպա Գուրգեն Մարգարյանին։ Ինչպես է այդ ատելությունը ձևավորվում և փոխանցվում հասարակությանը, մանրամասները ռեպորտաժում։ 2004-ի փետրվարի 19-ի գիշերը Ռամիլ Սաֆարովը կացնահարեց քնած հայ սպա Գուրգեն Մարգարյանին, որի հետ մասնակցում էր ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ուսումնական ծրագրին։ Դատապարտվեց ՑՄԱ, բայց 2012-ին արտահանձնվեց Ադրբեջան, որտեղ Իլհամ Ալիևը նրան անմիջապես ներում շնորհեց, հերոսացրեց ու պարգևատրեց քնած մարդուն սպանելու համար։ Հայերի գլուխները կտրելու եւ դրա միջոցով մարտիրոսվելու եւ սուրբ նահատակ դառնալու գաղափարը, սարսռազդու գաղափարը, որը առհասարակ անընկալելի է թե 21-րդ դարում ինչպես կարելի է ուսուցանել, ցավալիորեն մաս է կազմում այն, եթե կարելի է այդպես կոչել, իհարկե ուսումնական պրոցեսների, որոնք իրականացվում են թե հանրակրթական դպրոցներում, թե ռազմական ոլորտում։ Այս դեպքից անցել է ավելի քան 20 տարի եւ Ադրբեջանում ոչինչ չի փոխվել։ Հակառակը, ավելի է սրվել ատելության քարոզը, որն ունի ամուր դրված հիմքեր։ Մի պատմություն է պատմում կովկասագետ Հովիկ Ավանեսովը, որն իրեն է փոխանցել մեր հայրենակցուհիներից մեկը։ Դերևս խորհրդային տարիներին, երբ որ անգամ Արցախյան շարժման ակտիվ սկսված չէ 88 թվականի իր հարևանուհին, ով ադրբեջանցի էր, այսպես կոչված, գալիս է տեսնում օրոցային է երգում, որ երեխային քնացնի ու որ տեղ ասում է, որ քնիր, բալես, մեծանաս, ազգին պիտանի լինես ու այդ Ադրբեջանին ասում եմ այդպես եք դուք ձեր երեխաներին
օրորոցային երգում, ասաց, բայց մենք այդպես չենք անցնում, մեր օրորոցայինում մենք ասում ենք քնիր, որ մեծանաս, հարևանիդ կացնող սպանես։ Իսկ ինչպես են դաստիարակում իրենց երեխաներին օրորոցայինից հետո։ Ադրբեջանցիները նույնիսկ բակային խաղերում ունեն հստակ եւ մշակված մեթոդաբանություն։ Երկրի ռազմաքաղաքական ղեկավարության ընկալումները որպես դաս են մատուցվում հասարակությանը, մանկապարտեզից մինչև բարձրագույն ուսումնական հաստատություն։ Դրա վառ ապացույցը ճակերտյալ հաղթանակի պուրակն է, երբ որ այդ պուրակում մեր զինվորների կերպարով այդ մանիկենների վրա փոքր երեխաներին սովորեցնում էին հային սպանել։ Երբ որ հատուկ տեխնիկներ ունեն, որ այդ հայերի ցեղասպանությունը բակային խաղի ընթացքում դեռևս 1950-60-ական թվականներից խորհրդային տարիներից սովորեցնում էին։ Ադրբեջանագետ Արմինե Ադիպեկյանն ասում է, այս թեմայի նվիրված աշխատություններ ունի եւ ընդհանուր եզրակացությունը մեկն է։ Ադրբեջանում միանգամայն այլ պատմություն է մատուցվում։ Օրինակ է բերում մի ադրբեջանցի աղջկա, որն արտերկրում սովորելիս բացահայտել էր այդ կեղծիքը։ Այսինքն առաջին անգամ իմացել, որ հայերի մասին ասենք երելախ Ռամոնը կամ Պլուտարխը։ Ինքը առաջին անգամ իմանում, որ բարեկ պատմել մեծ հայքը իրականում գոյություն է ունեցել։ Ինքը շատ զարմացել է, որ գոյություն չունի ոչ մեկ Ադրբեջան, միացյալ Ադրբեջան եւ բան։ Ադրբեջանագետ Արամ Փոլադյանը շեշտում է, նման հայատյաց քաղաքականության եւ պետական մակարդակով իրականացվող գիտական տերորի համար առաջին հերթին պիտի ադրբեջանցիները հակազդեն, որովհետեւ իրենց համար է դա ծայրահեղ վտանգավոր։ Ադրբեջանի ժողովրդի համար առնվազն բարենպաստ չէ եւ իրենք են որոշելու շարունակելու են իրենց երեխաներին գիտական տերորի ենթարկել եւ չունենալ խաղաղություն եւ մտե հակառակը։ Ադրբեջանցիները չգիտեն եւ չեն էլ ուզում իմանալ, թե իրականում ինչպիսին են հայերը, ասում են զրուցակիցներս։ Նրանք կուրացած են այն ատելությամբ, որը սերմանվում է սկսած մանկական հեքիաթներից մինչև համալսարանական դասագրքեր։ Եվ բացարձակապես ոչինչ չի փոխվել պատերազմից ու այսպես կոչված խաղաղության օրակարգից հետո։ Անահիտ Սարգսյան, Մհեր Դավթյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Մինչ Ալիևը հային սպանողին հերոսացնելով ու հակահայկական քաղաքականություն վարելով գնում է իբր խաղաղություն, Նիկոլ Փաշինյանը մեղադրում է ընդդիմադիր ուժերին, որոնք իր ձևակերպմամբ ցանկանում են վերանայել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղության գործընթացը։ Նրա խոսքով նման մոտեցումը կարող է նորից բացել պատերազմի դուռը։ Մենք դուրս ենք եկել պատմական նոր հանգրվան, երբ մենք գոյատևման օրակարգը փոխարինել ենք զարգացման օրակարգով եւ բոլոր նրանք, ովքեր ուզում են բացել խաղաղության վերանայման դուռը, անխուսափելիորեն մեզ հրում են, մեզ փորձում են հրել զարգացման ժամանակաշրջանից դեպի գոյատևման ժամանակաշրջան։ Օրեր առաջ էլ Փաշինյանը լրագրողների հետ զրույցում հայտարարել էր, որ 2026 թվականի խորհրդարանական ընտրությունում ընդդիմության հաղթանակի դեպքում ամենաուշը սեպտեմբերին պատերազմ կլինի ծանր հետևանքներով։ Վարչապետի հայտարարություններին արդեն արձագանքել են ընդդիմադիր շրջանակները։ Մեր ձևով շարժման մամուլի խոսնակը հայտարարել է, որ իշխանությունը փորձում է ընտրությունից առաջ հասարակության վրա ազդել պատերազմի վախով։ Նրա խոսքով ուժեղ դիվանագիտությունն ու ուժեղ բանակը ոչ թե պատերազմ են բերում, այլ կանխում են այն։ Ժողովրդի վստահությունը անդառնալիորեն մսխած Հայաստանի գլխին 3 պատերազմ բերած ու դրանցում պարտված թույլ ղեկավարը վախեցած է։ Վախը նրան ստիպում է սեփական ժողովրդին շանտաժի ենթարկել ու սպառնալ պատերազմով։ Նիկոլ Փաշինյան, պատերազմ չի լինելու, լինելու է երկարատև, կայուն ու երաշխավորված խաղաղություն, ոչ թե վկայով, այլ մեկից ավելի երաշխավորներով։ Ուժեղ դիվանագիտությունը պատերազմ չի սկսում, այլ կանխում է պատերազմները։ Ուժեղ բանակը ռիսկեր չի ստեղծում, այն զսպում է ռիսկերը։ Ուժեղ ղեկավարը պայմանավորվում է ու կյանքերը փրկում առանց մեկ կրակոցի։ Իսկ թույլ ղեկավարը պատերազմ է բերում եւ ընդունում է հակառակորդի բոլոր պահանջները մի կողմ դնելով ազգային պետական շահը։
Փաշինյանի հայտարարություններին արձագանքել է նաև Միասնության թևեր նախաձեռնության վարչապետի թեկնածու Արման Թաթոյանը։ Նա կարծում է, որ իշխանությունը ընտրությունից առաջ փորձում է օգտագործել պատերազմի թեման որպես քաղաքական գործիք։ Թաթոյանի խոսքով իրական անվտանգությունը կախված է ոչ թե մեկ անձից, այլ պետական ինստիտուտների արդյունավետ աշխատանքից։ Նիկոլ Փաշինյանը մեր մայրերի վախն օգտագործում է որպես նախընտրական գործիք, բայց նա դա անում է ոչ թե մայրերին պաշտպանելու համար, ոչ թե հանուն մեր 18-19 տարեկան երիտասարդների, այլ իր վերարտադրության համար։ Սրանք տարբեր բաներ են։ Իրականում անվտանգության իրական սպառնալիքը գոյություն ունի, եւ դրա իրական աղբյուրը ոչ թե ինքնին վարչապետի փոփոխությունն է, այլ իրավական երաշխիքների բացակայությունը, միջազգային դատարանների չկատարած որոշումները, դրա հետևից չգնալը, նաեւ սեփական քաղաքացիներից թաքուն պահվող պայմանավորվածությունները։ Հայաստանը ՄԱԿ-ի Արդարադատության միջազգային դատարանի անդամ է։ Դատարանի որոշումը փաստաթուղթ է։ Ես գիտեմ, թե ինչպես է այն գործում եւ ինչպես կարելի է հասնել դրա կատարմանը, բայց այսօր այն չի կատարվում։ Հայ ժողովուրդն արժանի է ոչ թե սպառնալիքների, այլ բացատրությունների եւ ոչ թե խոստումների, այլ խելամիտ լուծումների։ Ընդդիմությունը նաև հիշեցնում է, որ պատերազմի թեման օգտագործվել է նաև նախորդ ընտրությունների ժամանակ։ Սակայն եթե ընտրությունն է որոշում կլինի պատերազմ թե ոչ, ապա դա արդեն սովորական քաղաքական հայտարարություն չէ։ ՔՎՆ-ներ հավաքելու ինչ մեթոդ է ընտրել իշխանությունը եւ ինչ արձագանք է դրան տալիս ընդդիմությունն ու փորձագիտական դաշտը, ռեպորտաժում։ Ընտրության վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը արագ դուրս եկավ սովորական քաղաքական ձևակերպումների շրջանակից։ Նա փաստացի կապեց առաջիկա խորհրդարանական ընտրության արդյունքը հնարավոր պատերազմի հետ, նախազգուշացնելով իշխանության կորուստը կարող է բերել ծանր հետևանքների։ Այս ձևակերպումը ներքաղաքական դաշտում ընկալվեց ոչ միայն կանխատեսում, այլև որպես ուղերձ ուղղված ընտրողին։ Ընդդիմադիր շրջանակներում արձագանքը չուշացավ։ Փաշինյանի խոսքը նրանք դիտարկում են որպես ճնշման փորձ, հիշեցնելով վերջին տարիների իրադարձությունները, երբ խաղաղության խոստումների ֆոնին երկիրը մի քանի անգամ հայտնվեց պատերազմի մեջ։ Պարոն Փաշինյան, ես ասում եք, եթե ինձ չընտրեք վարչապետ, Ադրբեջանից ինձ պատժեշկա կանեն ու կհարձակվեն Հայաստանի վրա։ Այս մարդ եք բերում մեր վրա։ Պատերազմով եք հայ ժողովրդին սպառնում։ Ձեր խնդիրը Ալիևի 10 օվշիկ լինելը չէ։ Դուք զբաղեցնում եք Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Ասեմ իմանաք, որ Հայաստանում կա պատերազմի մեկ կուսակցություն, դա ձեր ղեկավարած քաղաքական ուժն է, որ հայ ժողովրդի գլխին բերել է 3 պատերազմ, 3 պարտություն եւ երկրորդ ցեղասպանությունը։ Քաղաքական գնահատականները առավել քան կոշտ են։ Պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Աննա Մկրտչյանի գնահատմամբ վարչապետի խոսքը դուրս է սովորական քաղաքական հռետորաբանության շրջանակներից։ Նա դա որակում է ոչ միայն ներքաղաքական շանտաժ, այլ նաև անուղղակի խոստովանություն, որ ինքն առաջին իսկ օրվանից եղել է Հայաստանի դեմ կազմակերպված ագրեսիայի մասնակից։ Ագրեսիա, որը ղեկավարում է Նիկոլը, Ալիևը եւ Էրդողանը։ Այս եռամիասնությունը իրենց 2018 թվականից պարբերաբար որոշ դեպքերում թաքնված, որոշ դեպքերում արդեն ակնհայտ ագրեսիայով սպառնում է Հայաստանի քաղաքացիներին։ Դրա վառ ու ողբերգական դրսևորումը 2020 թվականի պատերազմն էր, դավադիր պատերազմը, որտեղ Նիկոլի ֆունկցիան այն էր, որ Ալիևի եւ Էրդողանի պատերազմական հանցագործությունները պիտի թաքցներ, պարտակեր եւ թույլ չտար հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը անգամ ինքնապաշտպանվելու։ ՀԱԿ վարչապետի թեկնածու Լևոն Զուրաբյանն էլ իր հերթին նշում է, այս հայտարարությամբ փաստացի քանդվում է իշխանության տարիներ շարունակ առաջ մղած խաղաղության օրակարգ կոչվածը, բացահայտելով դրա հակասական բնույթը։ Եթե խաղաղությունը կախված է ընտրությունների արդյունքից, դա նշանակում է, որ իրականում խաղաղություն չկա, այլ կա Ադրբեջանի կողմից Հայաստանի կառավարում, որը ցանկացած պահի կարող է փոխարինվել նաև Հայաստանի վրա ազդեցության ոչ խաղաղ մեթոդներով, այսինքն պատերազմով։ Այնպես որ Փաշինյանը ինքը իր ստեղծված միֆը քանդեց։ Նույն շեշտադրումն է անում նաև Հայաստան խմբակցության падգամավոր Իշխան Սաղաթելյանը, հիշեցնում է, որ Փաշինյանի այս տեքստը 2021 թվականին նրա հիմնական խաղաթուղթն էր, որը շարունակվեց մինչև 2024 թվականը Տավուշի դեպքերը, բայց այդ ընթացքում տեղի ունեցել 2 պատերազմ։ 24 թվականին այս նույն տեքստով Նիկոլ Փաշինյանը սպառնացել է մեր ժողովրդին, ասելով, եթե Տավուշի հատվածում այդ զիջումները չանենք, տեղի կունենա պատերազմ։ Եվ այո, կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ
հանձնել է Ադրբեջանին։ Եվ այսօր էլ փորձում է վախեցնել Ալիևով եւ պատերազմով մեր ժողովրդին, փորձում է ինքը ներկայանալ խաղաղության երաշխավոր, բայց ըստ էության ինքը պատերազմի պարտության երաշխավորն է։ Իշխանության հասցեին հնչող քննադատության առանցքում նույն միտքն է, ձևավորվում է վախի մթնոլորտ։ Ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Գոհար Մելոյանը համոզված է, հանրությանը ներկայացվում է կոշտ երկընտրանք, իշխանության պահպանում կամ պատերազմի վտանգ։ 3 անգամ մեր ժողովրդի ու պետության գլխին ավերիչ ու կործանարար հետևանքներով, մարդկային ու տարածքային կորուստներով պատերազմներ բերած քաղաքական ուժի ղեկավարը ահաբեկում է մեր ժողովրդին պատերազմով։ Մեր քաղաքական ուժը, ուժեղ Հայաստանը գալիս է ուժեղ խաղաղություն հաստատելու եւ հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանն է երաշխավորելու այդ խաղաղությունը։ Նախընտրական գործընթացը մտնում է մի փուլ, որտեղ ըստ ընդդիմության իշխանությունը քաղաքական պայքարը ձևակերպում է ոչ միայն ծրագրերի ու խոստումների, այլ վախերի եւ սպառնալիքի լեզվով։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանը թիմակիցների հետ ուղևորվել է Գեղարքունիքի մարզ։ Ուրախ ավտոբուսի օրվա դիջեյ է ընտրվել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ճանապարհին թիմակիցները նաև կարտոֆիլ են կերել։ ՔՊԱ-ականները հայտնել են, որ ավտոբուսից պարեր այլևս չեն հրապարակելու, որպեսզի չներվայնացնեն հանրությանը։ Գալ Գեղարքունիքի մարզ ու կարտոշկա չուտել, այդ մեղքա։ Իդեպ գիտես, որ Վան Գոգը կարտոֆիլ ուտողները շատ հայտնի կտավն է։ Մարզային հանդիպումներ են ունենում նաև ընդդիմադիր ուժերը։ Հայաստան դաշինքի անդամները դաշինքի առաջնորդ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ աշտարակում հանդիպել են քաղաքացիների հետ։ Նա հայտարարել է, որ ընտրությանն ընդառաջ ձևավորվում են խոշոր ընդդիմադիր միավորներ, ինչը նրա խոսքով հնարավորություն կտա ընդդիմությանը ավելի կազմակերպված պայքարել իշխանության դեմ։ Պետք է ձևավորվել խոշոր ընտրական միավորներ։ Ոչ թե մասնակցել օրինակ ընդդիմադիր դաշտից 20-25 տարբեր կուսակցություններ կան դաշինքներ, ձևավորել խոշոր միավորներ։ Ըստ էության այս գործընթացը գնում է, եւ սա ես բավական դրական եմ համարում, որովհետեւ սա հնարավորություն է տալիս առաջի հերթին չփոշիացնել ձայները եւ երկրորդը հնարավորություն է տալիս ավելի հստակ ծրագրերով 3-4 դիմադիր միավորներով մտնել լուրջ պայքարի մեջ մեկ միավորի դեմ։ Միավորի, որը զավթել է իշխանությունը եւ որը մեզ տանում է ոչ ոք չի հասկանում թե ուր։ Խորհրդարանական ընտրությանը մասնակցելու մասին հայտարարել է նաև Նորուժ սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը։ Կուսակցության վարչապետի թեկնածուն կլինի Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը։ Շատ դժվար ընտրության առաջ է կանգնած մեր ժողովուրդը։ Շատ դժվար։ Իսկապես, որ նայում ես քաղաքական դաշտին, տեսնում ես բազմազանություն, բազմաթիվ կուսակցություններ, որոնք հայտ են ներկայացրել։ Ես չգիտեմ, կարող է 30-ի հասնի այդ թիվը։ Բայց որ մի քիչ ուշադիր ես նայում, տեսնում ես, որ ամենը այդքան էլ հեշտ չի, այդքան էլ պարզ չի։ Ամենտեղ կա ստորգետնյա ջրեր։ Եվ օրինակ, մի կուսակցություն մեկը ասում է ես խաղաղություն եմ բերել։ Ինձ որ ընտրեք կլինի խաղաղություն։ Բայց որ մի քիչ ուշադիր ես նայում, մի փոքր ուսումնասիրում ես, տեսնում ես, որ իրենց քայլերով, իրենց գործողություններով այս մարդիկ ուղղակի Հայաստանում սպասարկում են Ադրբեջանի շահերը։ Ժամեր առաջ Արաբկիր բժշկական կենտրոնից հայտնել են, որ վերակենդանացման բաժնում գտնվող 1 տարեկան երեխան մահացել է։ Փոքրիկը հիվանդանոց էր տեղափոխվել ծանր վիճակում կլինիկական մահ ախտորոշմամբ։ Ըստ նախնական տվյալների երեխային շուրջ 1.5 ամիս պարբերաբար ծեծել են, իսկ մարտի 15-ին փորձել սպանել։ Դատարանը 2 ամսով կալանավորվել է փոքրիկին ծեծելու եւ սպանության փորձ կատարելու համար կասկածվող Խորթ մորը։ Ըստ լրատվամիջոցների երեխայի կենսաբանական մայրը
26 տարեկան է, ունի 4 երեխա, նորից հղի է։ Նա պատմել էր, որ տղային թողել է նախկին ամուսնու մոտ, որ վարձով տուն գտնի։ Դատախազության փոխանցմամբ, սակայն երեխան այդ մարդկանց մոտ բնակվել է առնվազն 3 ամիս։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին հարցազրույց է տվել ճապոնական լրատվամիջոցներին եւ անդրադարձել տարածաշրջանային անվտանգության հարցերին։ Նրա խոսքով Իրանը պատրաստ է թույլ տալ ճապոնական նավերին անցնել Հորմուզի նեղուցով, սակայն պատերազմից հետո Պարսից ծոցի երկրները պետք է նոր կանոններ մշակեն նեղուցով անցնելու համար։ Միաժամանակ Թեհրանը դեմ է ռազմական գործողությունների ժամանակավոր դադարին եւ պնդում է, որ պատերազմը պետք է ավարտվի ամբողջությամբ։ Այս օրերին Իրանում նշվում է նաև պարսկական նոր տարին Նովրուզը։ Երկրի գերագույն առաջնորդ Այաթոլլահ Մոջթաբա Խամենեին նոր տարին հռչակել է դիմադրության տարի ազգային միասնության եւ անվտանգության պայմաններում։ Խամենեին խոսել է նաև հարևանների հետ հարաբերությունների մասին։ Մեզ հետ լավ հարաբերություններ պահպանող Թուրքիայի եւ Օմանի որոշ թիրախների վրա Իսլամական Հանրապետության զինված ուժերը չեն հարձակվել։ Սա սիոնիստական թշնամու կողմից իրականացվող խորամանկություն է, որը սադրիչ մարտավարություն է կիրառում Իսլամական Հանրապետության եւ նրա հարևանների միջև պարակտում ստեղծելու համար։ Եվ դա կարող է տեղի ունենալ նաեւ այլ երկրներում։ Ուղերձ է հղել նաև Իրանի նախագահը։ Նա առաջարկել է Մերձավոր Արևելքում ստեղծել անվտանգության նոր համակարգ տարածաշրջանի երկրների մասնակցությամբ։ Մենք պատրաստ ենք կարգավորել բոլոր խնդիրները ձեզ հետ։ Առաջարկում ենք տարածաշրջանում խաղաղություն եւ անդոր ապահովելու համար ստեղծել Մերձավոր Արևելքի անվտանգության կառույց, որում կընդգրկվեն իսլամական երկրները։ Մերձավոր Արևելքի երկրները տարածաշրջանում օտարների ներկայության կարիք չունեն։ Մենք միմյանց հետ կռվելու իրավունք չունենք։ Մենք որևէ կերպ մտադիր չենք միջամտել այլ երկրների ներքին գործերին եւ չենք ցանկանում խաթարել տարածաշրջանի անվտանգությունը։ Ավելի ուշ Իրանի նախագահը նաև հայտարարել է, որ իր երկիրը չի ցանկանում հակամարտել հարևան երկրների հետ։ Նրա խոսքով տարածաշրջանում հակամարտությունից շահում են միայն այն ուժերը, որոնք ցանկանում են բաժանել մահմեդական աշխարհը։ Տարածաշրջանային մյուս զարգացումները ռեպորտաժում։ Fox News-ը հայտնում է, որ մոտ 4500 նավաստիներից եւ ծովային հետևակի զինծառայողներից բաղկացած դեսանտային խումբ է այս պահին Միացյալ Նահանգներից Խաղաղ օվկիանոսով նավարկում դեպի Մերձավոր Արևելք։ Նշվում է, որ զորախումբը կժամանի տարածաշրջան մոտ 1 ամիս անց։ Միացյալ Նահանգները 172 միլիոն բարել ռազմավարական նավթի պաշարներից առաջին անգամ ծախսել է 42.5 միլիոնը, ասվել է էներգետիկայի նախարարության հրապարակած հայտարարությունում։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ իրենք չեն օգտագործում Հորմուզի նեղուցը, քանի որ այն իրենց պետք չէ, իսկ Եվրոպային, Կորեային, Ճապոնիային եւ Չինաստանին պետք է, եւ նրանք ստիպված կլինեն մի փոքր միջամտել։ Ավելի վաղ Թրամփը գրառում է արել, որ Միացյալ Նահանգները կհիշի Դաշինքի իր դաշնակիցների վաղկոտ դիրքորոշումը, որոնք հրաժարվեցին օգնել Հորմուզի նեղուցի հարցում։ Ինչ վերաբերում է Իրանի հետ բանակցություններին, Թրամփն ասել է, որ նրանց առաջնորդները զոհվել են, եւ չնայած Միացյալ Նահանգները ուզում է բանակցել, չկա մեկը, որի հետ կարող է բանակցել, եւ իրենց դուր է գալիս այդ վիճակը։ Թրամփի նշանակած արվեստի դաշնային հանձնաժողովը միաձայն հաստատել է նրա պատկերով հուշադրամի թողարկումը։ 24 կարատանոց ոսկե մետաղադրամը կլինի Միացյալ Նահանգների 250-ամյակին նվիրված շարքի մաս։ Ժամը 16:00-ի սահմաններում Երուսաղեմի հայկական թաղամասից մոտ 100 մետր հեռավորության վրա իրանական հրթիռի բեկոր է ընկել։ Երուսաղեմի հայոց պատրիարքության դիվանապետ Տեր Աղա Նաբեղա Գոգչյանը հայտնել է, որ ընկած հրթիռի բեկորը մարդկային կորուստներ կամ լուրջ նյութական վնաս չի պատճառել։ Թաղամասը փակ է ռազմական գործողությունների սկզբից ի վեր հրետակոծության սպառնալիքի պատճառով։ Իսկ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Իսրայելի ամերիկյան օբյեկտները թիրախավորելու նոր կադրեր է հրապարակել։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ Թրամփն առաջարկել է իրեն հանդիպել Ֆլորիդայում։ Բելարուսի նախագահը նաև հայտարարել է Միացյալ Նահանգների հետ մեծ համաձայնագրի մասին, որը ներառում է ոչ միայն մի շարք բանտարկյալների ազատ արձակումը։ Շվեյցարիան կասեցրել է ռազմական տեխնիկայի արտահանումը Մերձավոր Արևելքի հակամարտության մեջ ներգրավված երկրներ, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգներ։
86 տարեկանում մահացել է կինոյի լեգենդ եւ մարտարվեստի վարպետ Չակ Նորիսը։ Աշխարհի համար նա մարտարվեստի վարպետ էր, դերասան եւ ուժի խորհրդանիշ։ Մեզ համար նա սիրող հայր էր, նվիրված ամուսին եւ պապիկ, անհավանական եղբայր եւ մեր ընտանիքի իրական սիրտը։ Ասված է նրա ընտանիքի կողմից մարտի 20-ին Instagram-ում հրապարակված գրառման մեջ։ Ավելի վաղ լրատվամիջոցները հայտնել էին, որ դերասանը հոսպիտալացվել է Հավայան կղզիներում։ Անահիտ Սարգսյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Փորձագետները չեն բացառում, որ լարվածությունը կարող է տարածվել նաև Պարսից ծոցի ուղղությամբ։ Իրանագետ Վարդան Ոսկանյանի գնահատմամբ իրանական կողմն ազդանշաններ ունի Արաբական Միացյալ Էմիրությունների տարածքից պատրաստվող հարձակումների մասին։ Դատելով իրանական ԶԼՄ-ների հրապարակումներից, նաև իրանական զինված ուժերի Խաթամ ալ-Ամբիա կենտրոնական շտաբի տարածած զգուշացումից, իրանական կողմը հավանաբար որոշակի ազդանշաններ ունի, որ Արաբական Միացյալ Էմիրությունների տարածքից պատրաստվում են հարձակումներ Պարսից ծոցի իրանական կղզիների ուղղությամբ։ Այս պատերազմի համատեքստում Իրան-Արաբական Միացյալ Էմիրություններ հարաբերություններում լարվածության մակարդակը պարբերաբար աճում է, հատկապես այն բանից հետո, երբ Իրանի արտաքին գործերի նախարար Արաղչին ուղիղ տեքստով մեղադրեց Արաբական Միացյալ Էմիրություններին այդ երկրի տարածքն իրանական Խարկ կղզու վրա ամերիկյան հարձակման համար տրամադրելու համար։ Միջազգային ԶԼՄ-ներում տևական ժամանակ է, ինչ պարբերաբար շրջանառվում են կարծիքներ, որ Միացյալ Նահանգները կարող է ցամաքային գործողություն իրականացնել իրանական կղզիները գրավելու նպատակով, ինչը պատերազմին կհաղորդի ել ավելի վտանգավոր եւ արյունալի բնույթ։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, մնացեք խաղաղությամբ, բարի գիշեր։